Araç arayayım. Maravutis kezem pentrum. Herakus'a tanjatvats an hasaneli es. Es 5 jaman nakharari kez aspasum. Այդ տղա, ես եմ քեզ սպասել, թե դու ինձ։ Կներեք, պարոն նախարար, ուղղակի հանգստյան օր էր եւ ինձ ոչ ոք չեր զգուշացել։ Ոչինչ, ոչինչ, Գորջան, կատակ եմ անում։ Առողջականդ ո՞նց է, տրամադրությունդ։ Շնորհակալ եմ, լավ։ Ուրախ եմ, որ ամեն ինչ լավ է։ Բայց դեպքում ինչի՞ դուրս չես գալիս աշխատանքի։ Կներեք, պարոն նախարար, բայց ես կադրերի տակ եմ։ Այլևս ոչ։ Գոր, ես ստորագրել եմ քո հրամանը, դու վերականգնված ես քո աշխատանքին, այնպես որ կարող ես անցնել քո աշխատանքի պարտականությունների կատարմանը։ Շնորհակալ եմ, պարոն նախարար։ Քեմ կասկածում, որ կարդարացնես։ Հա, իմիջիալոց։ Կարող ես ընթացքում հանկարծ մտափոխվել ես ու ցանկություն ունես անցնել քաղաքացիական աշխատանքի։ Պարոն նախարար, ըստ ավետարանի, ինքնասպանությունը մահացու մեղք է։ Ոնց ված, ուզում ես ասել… Պարոն նախարար, ուզում եմ ասեմ, որ քրեական հետախուզությունը դա իմ համար աշխատանք չի, դա իմ կյանքն է։ Իսկ եթե մարդուց ես կամ այն կերպ վերցնում ես իր կյանքը, դա արդեն մարդ չի, դիակա։ Մեկ անգամ ևս ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, դուք վերադարձրիք ինձ իմ ապրելու իմաստը։ Ես քեզ վստահում եմ, Գորջան, ու չեմ թաքցնում, որ հենվել եմ ու հենվելու եմ քո նման տղաների վրա։ Հասկանում ես, Գոր, համակարգը նման է մի շատ մեծ ու բարդ մեքենայի, որը բաղկացած է բազմաթիվ հանգույցներից, ու եթե հանգույցներից որևէ մեկը ինչ-ինչ պատճառով շարքից դուրս է գալիս, խափանվում է այդ մեքենայի բնականոն ընթացքը, ու քո և քո նման տղաների նվիրվածության, գիտելիքների, ինչու չէ նաև անձնազովության շնորհիվ է, որ այս բարդ մեքենան աշխատում է։ Ճիշտ է, ոչ միշտ արդյունավետ և անխափան, որովհետև այդ մեքենան բաղկացած է բազմաթիվ դետալներից, դրանք էլ իրենց հերթին բաղկացած են բազմաթիվ նյութերից և մետաղներից, սրանք էլ իրենց հերթին ունեն բազմապիսի բաղադրություն, այնպես որ հնարավոր չէ կառավարել այս մեխանիզմը, այս մեքենան, առանց կամա թե ակամա սխալների, այնպես որ ոչ մեկին մի մեղադրվի կատարվածի մեջ, կյանքում ամեն ինչ պատահում է, կարևոր է, որ սխալը անուղելի չլինի։ Պարոն նախարար, թույլ կտաք, ամեն անգամ չի, որ ես հնարավորություն եմ ունենալու ձեզ հանդիպելու և զրուցելու, այդ իսկ պատճառով և իմ բնավորությունից ելնելով չեմ կարող ոչ լռել, ոչ ստել, կամ առիթը չօգտագործել ու համակարգում կուտակված դարդից չխոսել։ Ասա լսում եմ, Գոր, բայց հաշվի առ այն, ինչ հիմա դու ասելու ես, քեզ համար տեսանել է զուտ այն հարթությունից, որում դու գտնվում ես, իսկ համակարգը ինքնամեկուսացված ու պարփակված չէ զուտ օպերատիվ և ծառայական խնդիրներ լուծելու հարցում։ Ես հասկանում եմ, պարոն նախարար, այն ինչ ինձ համար տեսանելի է, հնարավոր է, որ ձեր համար երկրորդական լինի, բայց հասկացեք, ձեր բարձրունքից ներքևել շատ ու շատ մարդիկ կան իրենց դարդով ու ցավով, առօրյա խնդիրներով, ուրախությամբ և տխրությամբ։ Հավատացեք, պարոն նախարար, արդարության պայմաններում շատ հեշտ է տանել թե ծառայողական և թե կենցաղային խնդիրները, բայց երբ այդ ամենին գումարվում է անձնավորված ոչ օբյեկտիվ, սուբյեկտիվ մոտեցումներ, նույնիսկ ամենագրագետ և տոկուն մարդկանց մոտ էլ առաջանում է խորը հիասթափություն։ Դու ճիշտ ես, Գոր, այդ ամենը տեղ ունի մեր իրականության մեջ, պետք է ապրել և աշխատել։ Ինձ պարոն Կարապետյանը զեկուցել է, որ քեզ մոտ որոշակի առաջընթաց կա Սիմոնյանի սպանության և ադամանդների գործում, դա այդպես է։ Այո, պարոն նախարար, որոշակի առաջընթաց կա։ Եվ որքան ժամանակ է քեզ անհրաժեշտ, մանրամասն տվյալներով ներկայացնես կատարվածը, զեկուցես և առաջարկներ ներկայացնես։ Երկու օր, պարոն նախարար։ Լավ, երկորից թող բոլոր տեղեկությունները ինձ մոտ լինեն, իսկ հիմա գնա և անցի աշխատանքի, ինչպես դու կարողանում ես, ինչի համար քեզ գնահատում են, և ամենակարևորը, հիշիր, ժամանակները չեն ընտրում, նրանցում ծնվում են, ապրում ու մեռնում։ Գնա, Գոր։ Շնորհակալություն, պարոն նախարար։